Նահազարյան, դու մեզ հետ ֆակտորթիվի հետ զրույցում 2019 թվականին հարցազրույցի ժամանակ անդրադարձել էիք Խաչատուր Սուրքյասյանին և հարցին պատասխանացել էիք, որ Սուրքյասյանը 100 անգամ Սերժ Սարգսյանի կենացը խմել է, հիմա նկատվում է, թե գործարանը խլել են, նոր գործարանի մասին իհարկե խոսքը։ Հիմա ստացվեց այնպես փաստորեն, որ այդին գործարար Խաչատուր Սուրքյասյանը ձեր ցուցակում է և այն 5-րդ համարում է հանդես գալիս, ինչպես եք սրան վերաբերում, դուք ինքներդ եք նույն ցուցակում, արդյոք խնդիր այդ առումով չեք տեսնում և ինքներդ քննադատություն եք հնչեցրել իր հասցեին, հիմա արդյոք արժե էր, որպեսզի գործարար Խաչատուր Սուրքյասյանը հայտնվեր քաղաքացի կամպանիոնագրի նախընտրական ցուցակում։ Դե ես ոչ մի խնդիր չեմ տեսնում, որովհետև նախ ես որոշումը կայացրել եմ քաղաքական ղեկավարությունը մեր կուսակցության և հետևաբար ես որպես կարգապահ կուսակցական պարտավոր եմ ենթարկվել այդ որոշմանը։ Դե ինչ ես ասել եմ 2019 թվականին, դա ասվել է այն ժամանակ, այդ օրերին համապատասխան, այսպես կոչված երևի իրողություններին համապատասխան։ Հիմա ես չեմ կարծում, որ այն բաների մասին, որ ես խոսել եմ այն ժամանակ, դա կարող պետք է հիմք հանդեսանալ, որպեսի արգելվել այսպես կոչված, կամ ես հանդես գայի ընդդիմադիր կես լասքով Խաչատուր Սուրքյասյանին մեր ընտրական ցուցակներում հայտնվելու համար, այսպեսի բաներ չկար, խոսքեր, քննադատական խոսքեր այդ իրավիճակին համապատասխան ոչ ավելին։ Պարոն Ազարյան, դուք բավական կոշտ եք քննադատել, նշելով, որ հարստահարել է ձեզ, այո, օրինակի եք նաև բերել, որ ձեր ընտանիքի հետ կապված ունեցել եք խնդիրներ արդեն, այսպես կենսապայմանների առումով փորձել եք գործունեություն ծավալել, սակայն ոչնչոտել են ձեզ։ Դե այն ժամանակ դա վերաբերում է 2000-ականներին, 1900-ական վերջին 2000-ականներին, այդ ժամանակ գործելամուճը մոտավորապես այդպիսին էր, ընդհանրապես բիզնես աշխարհի Հայաստանում գործելաոչ այդպիսիներ, ես ունեցել բոլորի ինչ տարբերություն, ես պարտք ունեի, գոյացել էր պարտք, այդ պարտքը գոյացել, որովհետև ինչ չէին վճարել, և այդ պարտքը մեծ էր, մոտ բավականին մեծ գումար էր, մոտ 5 միլիոն դրամ, եթե չենք սխալվում, եթե հիշողությունը չի դավաճում, և այդ խնդիրները ասենք լուծեցինք այսպես թե այդպես, հիմա ուսում ենք մեր համագործակցությունը կնպաստի, որ իմ կրած վնասները ժամանակին ինչ-որ ձևով փոխադրեցվի։ Օրինակ հիմա դուք փոշմանում եք, որ ժամանակին քննադատել եք Սուրքյասյանին։ Բոլորովին չկա որևէ բան իմ կյանքում, որ ես փոշմանեմ, որ ասել եմ կամ արել եմ։ Իսկ կոնկրետ դեպքում ոչ չեմ փոշմանել, իհարկե չեմ փոշմանել, որովհետև դա իմ գնահատականն է եղել։ Ես շատ հարգում եմ իր բիզնես որակները, շատ հարգում եմ իր քաղաքացի կեսվածքը, հետևողական նաև մարտիկի կեսվածքը, ասենք ինչ-որ բաների համար պայքարելու և այլ արժեքների համար պայքարելու, շատ հարգում եմ, բայց դա չի նշանակում, որ այն ինչ-որ եղել է, կարելի համարել չեղած, եղել է, բայց եթե կարելի ցանկացածի հետ և դա այն իրողությունները չէր, որ դրանք հետևանք ունենան էլ են։ Պարոն Ազարյան, իհարկե կներեք, երեկ էլ լրագրողներից մեկին հարցնում էր, բա օլիգարխիա եւ այլ, ինդիկատորներով նաեւ Գուրգեն Արսենյանին, ես կանխագելով նաեւ միգուցե ձեր հարցը ասեմ, որ երկու գործարարը 60-50-60 օկեանոս թիմում չեն կարող այնպիսի իրավիճակ ստեղծել, որ այդ օլիգարխիկ դրսևորումները առաջանան։ Հակառակը, մենք կօգտագործենք իրենց գիտելիքները բիզնեսի բնագավառում, ես անենք, որ ավելի նպաստավոր անենք, որ ավելի նպաստավոր լինի բիզնես աշխարհի համար։ Բայց չէ՞ որ բազմիցս Նիկոլ Փաշինյանը կրկնել է հատկապես անիմադիր եղաժամանակ, որ բիզնեսը և քաղաքականությունը պետք է տարանջատված լինեն, խորհրդանում օլիգարխներ չպետք է լինեն, մշտապես հանրապետականին նաև դրա համար քննադատել։ Ես ասացի, որ ինչու են հայտնվել այդ անձին, կարող է ընդհանրապես որևէ գործարար այսպես ինչ լինել։ Ես ասացի, որ երկու հոգին 50-60 հոգիանոց թիմում չի կարելի դա համարել օլիգարխիկ իրավիճակ, և բիզնեսի տարանջատումը քաղաքականությունից նաև մակերեսային իմաստ չունի, շատ խորքային իմաստ ունի, բացի այն, որ ֆորմալ ձևով պահպանվում է օրենքի տառը, նաև ուրիշ իմաստներով։ Օրինակ, մենք մեր թիմի նախաձեռնությամբ օրենք ենք գտնվել, չէ՞,
ապօրինի հարստացմամբ ձեր բերված գույքի բռնագանձման մասին օրենքն եք ընդունել։ Դա այդ օրենքը առաջին հերթին ունի կանխարգելիչ նշանակություն, որ վերաբերվել է մեր թիմի բարձրաստիճան պաշտոնյաներին, որը պետք է միշտ հաշվետու լինեն իրենց ապրելակերպը, իրենց իրական եկամուտների հետ, այսպես կոչված համաչափ լինելու իմաստով։ Հիմա նաև սա է նշանակում, որ բիզնեսը պետք է տարանջատվի քաղաքականությունից։ Հիմա Խաչատուր Սուրքասյանը կամ Գուրգեն Արսենյանը բիզնեսմենները ունեն սեփականություն, ունեն հաջողություն են բիզնեսի բնագավառում, բայց դա չի նշանակում, որ պետք է դառնան պատգամավոր քաղաքական թիմը, պետք է օգտագործեն այդ ամեն ինչը իրենց բիզնես շահերը հետապնդելու համար, դա չպետք է լինի։ Եվ դա չի լինելու։ Այդ իմաստով պետք է մենք նայենք այդ հարցին, և նորից եմ ասում, որ նույնիսկ փորձենք օգուտ քաղել իրենց փորձից։ Իսկ գուցե այդ անձինք ընդգրկվել է ցուցակում, որպեսզի նաև ձայների ապահովման առումով, այսինքն իրենց կողմից որոշակի աջակցություն լինի, այսքան ապահովեն ձայներ թիմի համար։ Դե ես այդքան վստահ չեմ, որ իրենց հնարավորությունները ձայներ ապահովելու իմաստով շատ ավելի շատ են, քան մեր մյուս գործընկերների, որովհետև այսօր եթե դուք նկատում եք այն հանգամանքը, որ իրենց բիզնեսներում բազմաթիվ աշխատողներ կան և ասենք որոշակի կախվածություն կա, ես այդ բանի հետ համաձայն չեմ։ Այսօր գրեթե բոլոր ընտանիքներն էլ, գրեթե բոլոր ընտանիքներն էլ բաժանված են մասերի, թե ով ինչ նախասիրություն ունի առաջիկա ընտրություններում, ու պետք է իր ձայնը տա։ Եվ հետևաբար առավել ևս, որ մենք նաև ընտրական օրենսգրքում փոփոխություններ կատարելով, քրեական օրենսգրքում փոփոխություններ կատարելով, այնպիսի վիճակի ենք հասցրել մեր այսօրվա դաշտը օրենսդրական, որ մինիմումի է հասցված ուղիղ միջամտությունը այս կամ այն ընտրողին ուղղորդելու համար։ Հետևաբար այդ նպատակը չեմ կարծում, որ այդքան առարկայական է ձեր նշած նպատակը։